Այսենց Բյուզանդ փողոց։ Այս Անահիտին էլ, հե, Անահիտ ընդեղը։ Ոնց կանգնեցինք, չգիտեմ։ Ողջույն։ Ողջույն։ Էլի գործս ընկավ թաղապետարան, հա, քաղաքապետարան։ Այն պատմությունը շարունակվում է Աստոցի հիմքի։ Ամսի քանիս նա Անահիտ։ Ամսի 9-ը։ Փետրվարի 9-ը արդեն կուրտկայով 5-ին 20 պակաս։ 5-ին 20 կուրտկայով շոքը։ Էս ինչքան կլնի Անահիտ։ Մեր տանը ինչքան էր։ 12-ս էր արդեն։ Ուրեմն այստեղ կարա 15 էլ լինի։ Հա, մինչև շաբաթվա վերջ մինչև 18-ա բարձրանալու, բայց հետո ձուն է գալու, մինուս 1-ա դառնալու։ Անդեղ վերնիսաժներ անցնում։ Մինչև Անահիտ ձեզ եղանակի տեսության հետ էր ծանոթացնում։ Էս նախկին արդեն չեմ հիշում ինչի շենքեր, ռայկոմ էր, ռայսովետ էր, թե դեսենց գնանք ընդեղը այդ պատմությունը։ Էս մեկն էլ Էվոկա բանկն աստեղ, դրա հետևն էլ Թուֆինկյանն է։ Դեպի արևը ինչպես միշտ։ Թումանյան շաուրմա ունենք, Տիցիան սրճարան, Տերյան ռեստորան, էլ ինչ ունենք նմանատիպ Անահիտ։ Էս լեհական դեսպանատունն է, Վիոլետա ջան։ Ողջույն։ Ողջույն։ Մեր հավատարին Վիոլետան։ Հա, քանի տարի է, չէ՞։ Ստեղ ճաշարան է։ Ինձ թվում է քաղաքապետարանի ժողովուրդը ստեղ ասանվում։ Էն կողմից էլ մուտք ունի այդ ճաշարանը, էլի։ Էս էլ լրված Ֆիրդուսնոցը, ոչ մի բան չի արվում, քննարկում են երևի պրոյեկտը։ Ստեղ էլ սենց մեքենաներ։ Չքանակի են էս մեքենաներ։ Շատ, շատ է, հա։ Ստեղ կանգնել է, այդ ոնց էր լատարեայով լվացքի մեքենա շահես։ Իսկ կարող է մեքենա։ Են աղջիկը խեր ծիծաղում։ Այվոր սարկել են ինչ։ Ես Ստայանկա, դու ռիսկան ես մտնես ընդ կոմից, մտնես ու լրվես։ Գնանք, գնանք, չպագվի այ մարդ, ուշա, չէ։ Հա, 20 ա պակաս։ Հա, կարողա պագվի, չնայած ինձ ընդամենը մի հատ թուղթ են տալու, նա ես տեղ իրանց մոտ արդեն աղբը տեսակավորում են։ Ապակի, պլաստիկ, թուղթ։ Դե օրինքով պետք է բոլոր շենքերի դեմը լինի, ոչ թե մենակ։ Դե ասա, այս փողոցի անունը ո՞նց է։ Օ, չգիտեմ։ Դա եղավ Անահիտ։ Երևում է, որ Սպինջարովի երաժշտական դպրոցում չես սովորել։ Հա, ճիշտ ես։ Ահա, ստեղ ենք մտնում, լավ է, հերթ չկա։ Անահիտ, ասում ես են… Ստեղ կռիվ ա գնում։ Են կատլավանը մի հատ նայենք ինչ են արել։ Ես գիտեմ բան չեն արել, բայց հասել ենք արդեն։ Քո խաթեր գնանք մի հատ այդ նայենք։ Ինչ ասեցին Արմեն վերջը։ Քաղաքապետարանը։ Ինչ որ մի հատ միջանկյալ թույլատրություն տվեցին, ասեցին գնացեք, լիցենզավորված ճարտարապետը պետք է շին նախագիծ անի, բերեք, հաստատենք, նոր կարակ սարքեք։ Ես ասեցի, Ազիզ ջան, ճարտարապետը Հաստոցի հիմքից ոչ մի բան չի հասկանում, ես եմ մեխանիկը մասնագիտությամբ, ես եմ հասկանում։ Ասեց, բայց դուք լիցենզիա չունեք ճարտարապետական։ Ասեցի, ճիշտ է, ինձ ճարտարապետական լիցենզիա հեչ պետք չի Հաստոցի հիմք թափելու համար։ Ասեց, ես հասկանում եմ, որ դա աբսուրդ է, մեր պահանջը,
Բայց օրենքը այդպիսին է։ Հիմա Անայ ջան, պետք է գնանք լիցենզավորված ճարտարապետ գտնենք։ Դու պետք է ինքդ գծես։ Հա, բայց ինչ պետք է անեմ։ Մենք պետք է գծենք։ Հետո տանք ինքը ստորագրի, իրական ինքը խփի։ Որտեվ օրենքը աբսուրդ է, բայց օրենքը մնում է օրենք։ Այո, մենք էլ։ Այդ ամենասիրածս խոսքերն է։ Բայց եթե մեղա շատ։ Ախպեր ջան, ես էլ եմ հասկանում, որ հիմարություն է, բայց օրենքը ինչ անենք։ Ես այդ զաբուրը արմտեր նեղա, արի ես կողմից։ Ստեղից չել Երևան, այն կողմից պետք է գնանք, որ մի բան տենանք։ Հեսա, ով էր հետաքրքրվում Ֆիրդուսնոցի շինարարությամբ։ Ես ինչ զզվելի հոտ ա գալի, Արմեն։ Ես հոտը ստեղից ա երևի գալի, հա։ Հա։ Կոմոտ անայդ, ոչ երևանյան նրբազգացողություն ա։ Թարգի։ Ես Հայր ջան, այսքանը փորել են, դողի գնացել են։ Ընդեղ են շենքերը մնացել են հիները, իսկ այսքան տեղը սաղ քանդել են։ Գնանք մի հատ էլ այնտեղ Ֆիրդուսնոցն ա նախկին։ Եթե ուզում եք, չէ, տես դու սուր գանք, շատ հեռու դուս կգանք, ուղղակի այդ փողոցով մի հատ անցնենք, հետո մի հատ է Չայկովսկին կարծում եմ ցույց կտանք։ Ինչն է Չայկովսկի փողոց? Հավայ, ես քեզ մոռացա ասեմ, այդ փողոցի անունը Չայկովսկի է։ Բայց ի՞նչ է պատի վրա հլանայի գրած։ Կարո՞ղ ես կամ մոդիֆիկացնես, հետո կնայենք։ Ես արևի քիչ աչքերիս ընկնում քո հանձնարարություններն էլ, ահա, մոտեցրեցի, մերոնք կկարդան, ահավասի։ Չէ, այդքան չեմ կարա բռնեմ, որ դու էլ կարդաս։ Սենց պահենք։ Հիմա չէ։ Հա, իրիկունը տանը կկարդանք։ Սամալյոտ թռավ։ Ինչ կապույտ է երկինքը նայած տողմը։ Լրիվ։ Մարդու հավատը չի գալիս, որ նորից ձուն ա գալու մի շապատից։ Էդ էլ մի բան չի էլի այդ ձևի տատանումները ջերմության։ Անայ, թե Չայկովսկին թարգենք։ Ես չգիտեմ այդ որ փողոց։ 4 անգամ գնացել եմ այդ փողոցով։ Գնանք վերնիսաժ մի քիչ ման գանք։ Ձերի հետ մի հատ էլ կոֆե կարող ենք խմենք։ Դու խմես, ես կոֆե խմեմ։ Բայց որտեղ ես խմում։ Քեզ էլ պաղպաղակ կառնենք։ Միտեղ կգտնենք էլի։ Հանանքին պաղպաղակ։ Արի ես գնանք հավաշկա Չայկովսկիով։ Համ մեքենայից ենք հեռանում։ Սենց Բյուզանդով գնանք, ես էլ չենք նա, բոլորը վարձակալում են, որնակ ամեկ պլուսն աստեղ։ Հա, հիմա իրանք ստեղ է։ Հա, 4-րդը 5-րդ հարգում են, սենց բիզնես կենտրոն ա դարել։ Մենք մտել ենք, չէ, շենքը։ Մենք էս շենքում գործ ենք։ Պատուհանից նկարել ենք։ Հա, բայց ճիշտ է, հա, լավ էլ հիշեցիր, մոռացել էի։ Այնտեղ մի հատ արձան է, ինձ թվում է քոչարն է։ Հələ գնանք մի հատ նայենք էլի, ես մի անգամ թռուցիկ նայեցի, ու ինչ որ հիմնարկ ձեռնարկություն էր այնտեղ դրա հետ կապված։ Այս երկու շենքը, այս մեկի տակ դոմ կինոն է։ Չէ, ներեղություն, այս մեկի տակ է կինը։ Կինոյի տունը, հա։ Այս մեքենաները բոլ-բոլ էլի։ Այ հենա նայ։ Պատվանդանը երևում է։ Պատվանդամ։ Օրինակ հրապարակ օրաթերթ։ Հասել այդ ճաշարանը, ուր գնում ես ինքնա։ Ես ինչա բանալի։ Ու վերջ, ոչինչ գրած չի, ինչա։ 4 անգամ բանալի է գրած։ 2 անգամ հայերեն, 2 անգամ անգլերեն։ Հա, ոնց էր։ Հենա վերնիսաժը ստեղից նայենք։ Դե վերնիսաժը այսօր օրինքով դատարկ պետք է լինի։ Հա, ճիշտ է, սահմանադրությունում ոնց է գրած։ Այսօր ինչ օր է։ 3 շաբթի, ոնց է գրած է։ Վերնիսաժը պետք է փակ լինի։
Բայց այստեղ ինչ ցմոք է, չէ՞։ Հա, ասաց շոկա, շոկա։ Հլա նա ինչ։ Շոկա, վերս ինձ դուր է գալի ճիշտ ասած։ Նփակ, նորարար փորձարարական արվեստի։ Մենք արվեստի կենտրոնների հետ մեր Արմենի շնորհիվ ենք ծանոթ, չէ՞։ Այստեղ էլ այն շուրջ ցուցահանդես ունեցել։ Ես այդ էի ուզում պարզել, այդ նփակը ինչ կա մեջ, ինչ չկա, այս ինչ քարեր է, որ սենց շարել են։ Ապագա երևի բաներ են, հա՞։ Քանդակագործների համար։ Քանդակներ են ելնելու, տարբեր մարդկանց գլուխներ, հենա մի հատ այնտեղ։ Լավ, մի հատ էս արձանը հաստատ պարզենք, էս ժամանակակից արվեստի գործ, ինձ թվում է սա Երևանում լրիվ ավելորդ է, որտեղ սաղ քաղաքը ժամանակակից արվեստի գործերի մեջ է։ Խողովակներ, հա՞։ Խողովակներ, կաբելներ, լրիվ արվեստի գործեր են։ Այս մի հատ հաստատ պարզենք, ես նենց… Ո՞նց ես պարզելու։ Աչքով, միտեղ գրած կլինի էլի։ Իրավունք, ինչ չկա։ Թվի աշխատանքը։ Մելամաղձություն։ Նա ինչ։ Հիշում ես։ Հերատեսեր։ Քոչար։ Քոչարը։ Հիշում ես։ Մելամաղձոտ իմ լճակ։ Են Դուրյանի ոտանավորի մեջ։ Ես ուզում եմ Տերյան ասեմ։ Արմեն, ինչքան հերատեսեր։ Դալի, Մակարդակի։ Դալինով այ մարդ Քոչարի մոտ։ Ռեկլամա արե իրան։ Սենց, հիմա ներխուժենք նպակ, բայց որ դե իցա մուտքը հետաքիրը։ Նպակ։ Նպակ։ Ինչ է գրած, Armenian Center for… Ա, ինչ որ ընդե կարթացինք, հա։ Experimental art։ Ա, նուշում լուրջ տեղա հակին։ Կողքնել կադաստրային աշխատանքներ են կատարվում։ Կուպլը, պրադաժը, արենդը, նիդվիժմս և այլը։ Կվարցիրի ատ զաստրոյշիկը։ Ա, ես լավ տեղա, հայր, եթե ուզենակ հանկարծ խալվեք Երևանում, գակ բնակվեք, կարակ ստեղ գակ։ Գրում եմ եկեք, ասում են չենք գա։ Ես էլ համոզվեցի, որ չենք գա։ Ես մուտքը չի, ստե պրեմիում կրիդիտ են տալի։ Բավարդ է այդ նպակը։ Հելը գնանք ջահելների հետևից։ Ա, արմեն, գլուխներ են, տեսնում ես։ Տեսնում եմ։ Ես կողքից որ նայում ես։ Ոչ լավ մշակված դեմքեր են, գլուխներ։ Ներեցեք, նպակը որց են մտնում։ Հա, հենց տենց, հա, սխալ ենք եկե պաստորեն ես։ Հա, կա արդեն, չենք կարա ներս մտնենք։ Լավ, իսկ ընդեղ կա ցուցահանդես, շատ ափսոս։ 11-ից 5-ն եք, հա, աշխատում, լավ։ Չկպավ նպակի գործը անետ։ Նպակ։ Նպակ։ Մի րոպե այդ աղջկան հարցնենք, ինչ է նշանակում նպակ։ Նպակ նշանակում է… Այդ աբրիվիատուրայա։ Հա, հապավում է։ Նորարար փորձարարական արվեստի կենտրոն, ասես ներսը կարելի է նկարել, ես էլ ուղղակի հիմա շտապում եմ, պայմանավորված եմ, թե չէ մեծ սիրով կբացեի, ձեզ ցույց կտայ, երբ ուզում եք, որ օրը ուզում եք, 11-ից 5-ը։ Այսպես ընկանք բյուրոկրատների խելքին, նպակից զրկվեցինք։ Բյուզանդ փողոցը լքում ենք ու գնում ենք դեպի Վերնիսաժ։ Այն այդ հլի ինչ պայուսակներ կան, գնում ես են, որտեղից էիր առնում պայուսակը, Նաբովյանի վրա։ Ես ասեցիր, ես էլ մոռացա։ Բայով էր ինչ-որ։ Ոչ մոռացա։ Ոնց մոռացար։ Սիրածդ խանութի անունը մոռացար։ Բայց սա արդեն ես այդ խանութից չեմ առել։ Նրանցը գիտես ինչ է, սիրուն է,
բայց բնական չի էլի կաշին։ Ու շատ շուտ տեսքից ընկնում է։ Լավ, բանը սրանց մասին խոսա։ Դարի միանգամ։ Նրանք ո՞ւմ է հետաքրքիր։ Դեն չգիտեմ, ճաշակին ինքեր չկա, ես ինձ պայուսակ չէի գրի։ Չէր գրի, այո, սրանց մեջքիս կգրեի հաճիքով։ Ռյուկզակներ։ Հա, շատ սիրուն։ Հա, էլի շատ շահախնդիր մարդը։ Սենց հայր մի հատ ցույց տամ, ինչքան ժողովուրդ կա։ Եկեք այս ճանապարհով մինչև Նժդեհի արձան գնանք, էլի, չէ՞, սենց կամերայով իհարկե, ոչ թե ոտով։ Կամերան ձեռքը դից, դուք ու ոտքով։ Չէ, չէ, այդքան չեմ գնա։ Արի մի հատ Արամի փողոցը ցույց տանք, գեղեցիկ է շատ։ Ճիշտ է, էտյոտներին տեղ չկա այնտեղ մանգալու, բայց փողոցը ինքը լավն է։ Չհասկացա, հիմա այն կողմ են գնում, թե էս։ Հա, այն կողմ, Արամի փողոց մի հատ գնանք։ Այդ էս է, երկու ձին ոնց են իրար սիրում։ Ես երկու ձին ես հիշում եմ միշտ Վերնիսաժում։ Այս լավ է, տրիպտիխ են այն ծառերը։ Այս ինչ-որ չինա-ճապոնական է, չէ՞, ոնց որ։ Երևի։ Կոպիա է, էլ է։ Ստեղ էլ այս մասը չէ, լրիվ դատար կա, ժողովուրդը բլոտ է խաղում։ Այս է Արամի փողոցը։ Ամառն է գեղեցիկ շատ։ Այո։ Բայց ցավոք սրտի քայլելու տեղ չկա, մայթ չկա։ Հա, այն կողմը որ գնանք տեղ չկա, այստեղ էլ հա մեքենաներ են գնում։ Անահիտն է մի տեսակ մի քիչ ընկճվեց, որ վերնիսաժով չանցանք։ Մենք որ հետ գնանք անցնենք, հայեր, հո անահիտին չենք տխրացնի։ Ես վերնիսաժի ժողովուրդը գիտես ինչով է դուրս գալի։ Միշտ տրամադրությունները տեղն է, նկատել ես։ Այս ինձ աշխատանքներ են։ Ձեր տղան է բոլորը արել։ Այո, բոլորի իմ տղայի ձեռքի աշխատանքներն են։ Կարելի է, չեմ ուղղի կեցնայի։ Մի րոպե, խնդրեմ։ Դե, ընտրի, ես ցույց տամ։ Ահա։ Ես ինձ աշխատանքները։ Սիրում են բրոշկաները։ Այո։ Սա ինքան սիրուն կարմիր է այնտեղ դրած։ Հա, լույսը մի քիչ հաջող չի։ Դու որ մի քիչ ենքում գնաս կարող ա փայլի էլի։ Նայեք բացվեց գույնը։ Հա։ Ես ինչ քար է այդ կարմիրը։ Նռնակար է, բայց աճեցրած, ոչ իրական։ Հա, արեստական նռնակար է, ճիշտ է։ Այս կալակուրջն է դուրս գալիս։ Ֆիզիկայի ինստիտուտում։ Հիշացնում, բայց իրանք նոր արտադրանք։ Որ է, ի՞նչ կալակուրջն։ Ես այդ ոչի հա տեսել եմ գին։ Ստեղին են բրոշներ։ Պեղումների ժամանակ, հա, գտել ես։ Չէ, մուզեիներում եմ տեսել։ Հա։ Միջելուց քո հետ միասին։ Դե։ Բայց հիմա չկա, չէ՞, առևտուր, թե՞ կիրակի օրերը գալիս են արդեն։ Գալիս են, բայց դե վաճառողներն էլ ենք, շատ են, որ արդեն չի հերիքում։ Դրսից եթե մարդ չի գալիս, մենք չենք կարողանում նորմալ աշխատել։ Դե հուշով ունենք կուղի կամաց կամաց էլ այդ հիվանդությունը գնաց պատերազմով ոնց որ կա ավարտվեց։ Շատ են մեզ սպասում են։ Ձեր գործերին հաջողություն։ Հաջողություն, ձեզ առողջություն։ Տնում ես։ Տղան տունը
Գործանում մայրը բերում է, աճարում է։ Ես կավա, չէ՞։ Կավա, սանք իմ գործերն են։ Հա, ձեր գործերն են։ Ամեն մեկը մի օրինակ է։ Մի քիչ մանրամասն ցույց տամ, լավն է։ Հայկական երաժիշներն են այդ տարազներով։ Տարազներով, հա։ Այո։ Շատ լավ։ Իսկ մոտավոր ինչքան է գինը։ 10,000 Մի արժանիքը 10,000 Ձեզ նուրը ծանոթ ենք, այս ռանքը շատ գեղեցիկ։ Սա էլ է ձեր գործերը։ Հա։ Ես մայս բաները, ինչու՞ ես լավ գույներ է։ Հա, շատ լավ նա, շշերներ։ Հա, նենց մի քիչ անտիկի նման ասեր, չէ՞։ Ես ճիշտ գույներ է։ Շնորհակալություն շատ։ Ձեր գործերին էլ հաջողություն։ Մերսի։ Հա, եթե եք հարցնում, համստեղ։ Բայց ես մի նկարից հաշվի։ Ես չեմ նկարի։ Ասում եմ, ո՞նց եք հարցնում, համստեղ, համ գործ անել։ Հարցնում ենք էլի։ Երկու օր ենք անում, մնացած օրերը գործ ենք անում։ Հա, երկու օր։ Մի տարի ստեղ եմ։ Տեսեք, մեջինը բնական է։ Այս ծաղիկները, տիպը գիրբարի, հա։ Հա։ Եղեցիկ է շատ։ Մենց մի քիչ մալադյոժնի երևի, հա։ Սիրողական ավելի, ուսազեն։ Հա։ Ճիշտ է։ Եթե սազեց, ուրեմն լավ է։ Ես էլ ջազվեների աշխարհ։ Հիշեցի մեր կավի ջազվեն։ Շատ համեղ է, Արմենը շատ է հավան, բայց այնքան երկար է հեռու։ Հա, վերջի վերջո հրաժարվեցինք։ Դանակներն են։ Հա, բայց այս դանակները չես իմանում։ Հա, պետք է իմանալ, որը որն է։ Կա շատ սուրը, կա։ Հա, չես իմանում, որը սուրը չեն։ Հա, գիտես, ես տեսքից իմանում ես։ Ես էլ սենց կարծում եմ մայկաներ են։ Ես մայքը իրա գրեց։ Քերին ուտի։ Թակավուր։ Ես մեկը պապայի աղջիկն եմ։ Ես մեկը հոպարն ուտի։ Ես կարքին տղա։ Խաշի մայկա էլ կա, նայի վերևը։ Որքուրի հրաշք։ Երկրորդ շարքը այդ սպիտակների մեջ, խաշի մայկա։ Հա։ Խաշի մայկա։ Ուտուշ խմուշի։ Կնացինք խաշի։ Ասենց կատակում են։ Հայերը։ Ես մեկն էլ պապայի, մամայի հրաշք։ Ես մանկությունը չհիշեցի այս հոլերից։ Այլուս ձեզ։ Բարո մայր։ Ինչքան եկել ենք, միշտ հիացել ենք, միշտ գովել ենք, ինչքան տաղանդավոր արեստավորներ ունենք։ Բայց իմ մոտ այսօր տպավորություն եղավ, որ կոնկրետ արեստավորների մեծ մասը տունը գործ են անում, գործով։ Հա, դե այն որ ասեց, այն տղան ասեց, չէ, օրը երկու անգամ, շաբաթը երկու օր են գալիս, մնացած օրերը աշխատում են։ Բայց այսօր չէր եկել, ավելի լավ չէր դրա դեպքում։ Դե հիմա երևի փոխ են գալիս գնում։ Ես էլ խունկի ամանը։ Ես բոլորն էլ խունկի ամաններ են։ Այո։ Սա որպես օրինակ են վառել, էլի։ Բարձր։ Ես ինչ, հա, արդեն փակվում են, նայ։
Դե բալին դուրս է։ Հավաքվում են։ Մտնում է։ Ես քանի տարեկանի կլինի։ Մի։ Մի։ Հա, մաքսիմում 2-ը ազի վածցնի։ Ես փայտը լրիվ զարմացնում, գիտես, ես գործերը։ Հա, փայտը հոյակաբան էր, աշխատանքներ կան։ Շատ շատ է, էլի մի տեսակ ինչ-որ։ Բայց առանձին որ նայում ես։ Հմ։ Բանջ։ Ուզում եմ մեջն է նայի, բայց պինդա փագած չեմ ուզում ձերտամ։ Թումանյան, այնտեղ Տերյաներ տակը, Նարեկ, տղան ասեց աստված, հա այն աստվածաշունչ, նոր կտակարան, հաճելի է։ Այդ ինչ ես կթե անայդ։ Ոնչոյա էլի։ Հա։ Ասում են ուղտի բուրդից է։ Ուղտի։ Այո։ Շատ փափուկ է։ Հա։ Ուղտ փա, ուղղակի այդ մաս թողնելն է, չէ՞։ Դե հիմա ինչ են հարցնեն, դե ոչ մի բան։ Բայց գեղեցիկ է շատ։ Ահա։ Բարտակություն դուրս է։ Եկանք հասանք սրճարանին, բայց ոնց որ թե ավելի լավ է գնանք տունը խմեմ սուրճ։ Արդեն շատ ուշացրեցինք։ Շաշ, սուրջ, ես ինչ ուշացրեցի, վսյա, հայր, հրաժեշտ ենք տարի։ Ես փողոցը ոնց է կոչվում։ Հանրապետության։ Այո։ Արմեն, մենք ոչ մի ձևի չենք հասցնում են գեղեցիկ շենքը մտնենք։ Որ։ Այն ներքևը որ էց սիրուն, ասենք սաղ, քարի վրա։ Հա, հա, լավ, անետ, մենք հրաժեշտի ճանապարհին ենք կանգնած, դու նոր թեմաներ ես բաց։ Չէ, դե արդեն փակ է, մեզ պետք է շուտ գալ այստեղ։ Ես վերնիսաժը Վարդան Մամիկոնյանը։ Ես Բյուզանդի փողոցը ընդեղ էինք սկզբից։ Ես Թուֆինկյանը, ստեղ ներս է եղել ենք, աղջիկները խալի էին գործում։ Ես նորակառույց ալիկի ասած տռի վրի ալապնդեղ։ Ուզում ասի անտաղանդությունը դու դա ասեցիր։ Դե, շենքը էլի անայդ էլ անտաղանդություն։ Դե ես ինչ։ Մարդիկ այդքան տանջվել են փողենդերը։ Գարեգին Նժդեհը, այնտեղ նախարարների շենքը, նախարարությունների ներողություն, ու Արամի փողոցն է, ու շղթան փակվեց, ես էլ է դե Արամի փողոցը, ես կողմը, լավ մնակ, ստեսցում ձեզ, ստեսցյուն ձեզ։ Շղթա էր, թե շրջանցք էր։ Շրջանցք, էդ ինչ է։ Կրուկ։ Չէ, շրջ անցք, արդեն այնչոր անցք խոսք կա մեջը։ Բա ոնց է կրուկը, ակրուժնեստ։ Ակրուժնեստը շրջանակ։ Այո, շրջանակ ճիշտը։ Հավես չունես, հա, պրծնելու։ Ne verir?